Հորթի մեջ կա մսի ցա պատրաստվում նաև տապակա արմավիր ուտեստը։ 2017 թվին առաջի անգամ փորձեցինք, սխալ քար էինք ընտրել, չէր ստացվում։ Էս միակ ուտեստն ա, որ դուք եք պատրաստելու։ Արմավիրը, որ երկու կողմից շրջել ենք, համեմել ենք, կոնյակն էլ իրա համն ա փոխանցել, սպասում ենք մի քանի րոպե վերջնական պատրաստ լինելուն։ Շնորհակալություն, որ բաժանորդագրվում եք մեր էջին, եւ մենք շատ ուրախանում ենք, որ ավելանում են մեր հետևորդները։ Էս են ուտեստն ա, որ պատրաստում եք դուք ձեր ձեռքով մեր մոտ, դրա համար որոշեցինք մի անգամ տրեյնինգ անենք, թե ինչպես պատրաստեք։ Այս սենց լավ համեմում ենք, մսի վրա լցնում ենք կոնյակ ու այրում ենք։ Ավելացնում եմ աշտարակ սոուսը։ Սա տապակա արմավիրի մատուցման իմ համար լավագույն տարբերակն է, երբ որ այս գրիլ արված բանջարեղենի հետ խառնվում է նաև աշտարակ սոուսը։ Դե ինչ, սպասում ենք ձեզ Եռանկյունի տուն ռեստորանում։